Էս ու։ Մաքուր օդ է։ Մաքուր օդ չկա, ապա, ասեմ իմանաս։ Բա օդ, գոնե օդ կա։ Օդ ստե կա։ Ճիշտ ես ասում, օդ ստե կա։ Այնա դեմս կանգնած։ Էս ինչ ես խոսում, Սևո։ Արդեն սաղ չասն ա դրա մասին խոսում։ Պալիտ են արել։ Ո՞վ ա խոսում։ Որ իմացա ինչ։ Անուն ասա։ Հինգերորդ վաշտում դավուն ա, բայց ոնց գցում բռնում ես, վեցը վերջն ա։ Բարի օր։ Ձեզանից ո՞վ ա ասել, որ Հրաչը օդ ա։ Չլսաք ինչ եմ ասում։ Հա, բայց ո՞ր Հրաչը։ Սևոյի ընկեր Հրաչը։ Մենք քո ընկերոջ հետ չենք եղել։ Բա ո՞ր Հրաչի հետ եք եղել, որ Սևո անունով ընկեր ունի։ Այ ախպեր, քեզ ո՞վ ա տես բան հասցրել։ Դուք իմ հարցին պատասխանեք։ Ձեզանից ո՞վ ա եղել։ Ախպեր, սխալ-մխալ ինֆորմացիա են քեզ հասցրել։ Սխալ ինֆորմացիա են հասցրել։ Դե էս չաստում ինձ ցույց տվեք ուրիշ Հրաչ, որ Սևո անունով ընկեր ունի։ Հա, բայց ո՞վ ասում, որ մենք էս չաստի տղեկից ենք խոսացել։ Դե լսեք, ձեզ ինչ եմ ասում։ Ով որ Հրաչին օդ ա ասել, ես իր Էս ինչ եղեցու։ Կարդիսից հետ եմ հարկել։ Էս կարգի, հա։ Ինչ են խոսացել դրանք մեր պահով։ Հրաչին էին կպել։ Գագոն լսել էր, եկավ ասաց, որ իմ ընկեր Հրաչի մասին են խոսացել։ Գնացել հարցնում եմ, ցրում են։ Բա մենք էս չաստի Հրաչի հետ չենք եղել։ Այ մորեխներ։ Սևա Մուսայելյանը կանչում ա քեզ։ Իմացել է։ Հա, իմացել են։ Շտապ երբ հասցրին։ Հա, ուշ թե շուտ պիտի հա։